ԼՄ-ները վերջին տարիներին արդեն գիտեն, որ մենք ամեն տարի Եվրասիական փորձագիտական ակումբը ամեն տարի տարին երկու անգամ իրականացնում է ընթացիկ տնտեսագիտական հետազոտություններ պարզելու համար մեր երկրի տնտեսության վիճակը ԵԱՏՄ-ում մեր երկրի անդամության համատեքստում։ Այս էլ արդեն 7-րդ անգամը լինելով, մենք կատարել ենք մեր ամենամյա տնտեսական հետազոտությունը, մեր առաջատար տնտեսագետներ, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Թավադյանի և տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Թաթուլ Մանասերյանի գլխավորած խմբերի ջանքերով։ Այդ հետազոտությունների արդյունքը մենք 3 երեկոյան տեղադրել ենք союзinfo.am մեր կայքում, ռուսերեն էջում, և դրանք հասանելի են հարգարժան լրագրողների համար ցիտման և թվերին ավելի հստակ ու ավելի կոռեկտ վերաբերվելու առումով։ Ես ուզում եմ ասել, որ մեր հետազոտությունը շատ բնութագրական է եղել և հատկապես վերջին 3 տարիներին, երբ մեր առաջատար տնտեսագետների շատ կանխատեսումներ իրականություն են դարձել, կենսագործվել են կյանքում, մեդիադաշտի հետաքրությունը մեր այս հետազոտությունների նկատմամբ շատ մեծացել է։ Դրա համար մենք սրան վերաբերվել ենք արտասկարգ պատասխանատվությամբ։ Տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Թաթուլ Մանասերյանը իր հետազոտության մեջ կարծում է, որ 4 պատճառ կա, որով 2021 թվականին մեր տնտեսությունը ունեցավ հաջող արդյունք, արձանագրելով տնտեսական աճի 5.8 տնտեսական ակտիվության 5.8% ցուցանիշ։ Սա բարձր ցուցանիշ է, և սրա մասին մենք դեռ խոսելու ենք, այն համեմատելով այլ երկրների ցուցանիշի հետ։ Իսկ ուզում եմ ասել, որ այդ 4 պայմանները հետևյալն են։ Առաջինը, մեր բիզնես դաշտի մարդիկ, հայ բիզնեսմենները գործադրել են աննկարագրելի բարդ ջանքեր, անցած տարվա 8% տնտեսական անկումից հետո վիճակը շտկելու, վերականգնողական աճ արձանագրելու նպատակով, և դրանով հսկայական օգուտ, բարոյական և ֆինանսական օգուտ են մատուցել մեր երկրին։ Այս պատճառով մենք մեր դրվատանկի խոսքը կուզեինք ասել Հայաստանի բիզնես դաշտի այն ներկայացուցիչների նկատմամբ, որոնք գլխավորապես պատրաստի արտադրանք են արտադրում և արտահանում արտասահման։ Սա իսկապես քաջագործություն է առանց ապազանցության։ Երկրորդը կուզելայի ասել, որ եղել է իշտիվս այլ պատճառների, կարևոր է, որ Թուրքիայի տնտեսության հետ մեր կապը մի տարով խզվեց, հայտնի ըմբարգոյով պատասխանելու պարագայով, և այս մի տարին բավական էր, որ ներկրմանը փոխարինող տեղական արտադրությունները շունչ քաշեն և փորձեն ոտքի կանգնել։ Դուք էլ նկատել եք խանութներում մեծ ու փոքր տնտեսական բազմաթիվ ապրանքներ, որոնք սկսեցին արտադրվել Հայաստանում, և որ Հայաստանի սպառողը հնարավորություն ստացավ սեփական արտադրանք գնել այլ ոչ թե Թուրքիայից ներկրում։ Այն պարագայից հետո, երբ հունվարի 1-ին այդ ըմբարգոն չերկարաձգվեց և ըստ երևույթին հայ-թուրքական տնտեսական հարաբերությունները վերականգնվելու են ընդհանրապես հայ-թուրքական սկիզբ առած երկխոսության շրջանակի մեջ, հետաքրքիր է դիտարկել մոտակա 1-2 տարիներին մենք կհասկանանք, թե այդ 1 տարին հետո բավական էր արդյոք, որպեսզի հայկական արտահանողները կարողանան զբաղվել իրենց գործով և կարողանան լցնել շուկան, փոխարինելով դրան Թուրքիայի ժամանակավորապես դուրս մնացած ապրանքներով։ Շատ կարևոր է, որ կառավարությունը 2021 թվականի ընթացքում աստիճանաբար դուրս է բերել ուրեմն այն արգելքները և պատնեշները, որոնք որ մցրել էին կորոնավիրուսի համավարակի պայմաններում, և դրա շնորհիվ մենք տեսնում ենք, որ հենց որ այդ արգելքները աստիճանաբար սկսում են հանվել 21 թվականի 2-րդ կեսին, հատկապես վերջի ամիսներին, մեր տնտեսությունը ցույց է տալիս բացառիկ առողջացման նշաններ, և դեկտեմբերի օրինակ համավիճակը նույնիսկ նոյեմբերի վիճակի հետ էական բարելավում է ցույց տալիս, հիմնական սա պրոֆեսոր Մանասերյանի դիտարկումն են, նույնիսկ երկնիչ թվով։
ուզում եմ ասել, որ կարևոր է, որ 2021 թվականի համար մենք ունենք դրական միտումներ թե արդյունաբերության մեջ, թե շինարարության մեջ, թե ներքին առևտրի մեջ, թե ծառայությունների մատուցման ասպարեզում։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսությանը, ագրոարդյունաբերական սեկտորին, այստեղ պրոբլեմ կա, եւ մեր մի ուրիշ տնտեսագիտական խումբ պրոֆեսոր տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Էդուարդ Ղազարյանի գլխավորությամբ աշխատում է հիմա ընդհանրապես գյուղատեսական վիճակը ուսումնասիրելու ուղղությամբ, եւ մենք մի շաբաթ հետո մեր լրագրողների եւ հասարակության ուշադրությանն ենք ներկայացնելու մեր գրքույկը, որի գլխավոր խմբագիրն է պրոֆեսոր Աշոտ Թավադյանը, որը կոչվում է 7 տարին Հայաստանի ԵԱՏՄ-ին Հայաստանի անդամակցության 7 տարին Եվրասիական ինտեգրման հաջողությունները, դասերն ու հեռանկարները։ Գիրքը երկու լեզվով է, այն այժմ գտնվում է տպարանում, մենք դա մի շաբաթ հետո կներկայացնենք մեր հանրությանը, եւ այդտեղ շատ հետաքրքիր բացատրություններ, պարզաբանումներ կունենանք նաեւ գյուղատնտեսության վերակով։ Դրա համար այս անգամ ներողություն ենք խնդրում, միայն գյուղատնտեսության բլոկի մասին մենք ավելի քիչ ասելիք ունենք, քան մյուս ոլորտների մասին, որտեղ այդ հետազոտությունը կներկայացնենք մեկ շաբաթ հետո։ Պրոֆեսոր Աշոտ Թավադյանը գտնում է, որ շատ կարևոր է, որ մեր երկրում սկսել են մտածել առաջանցիկ տերպերով պատրաստի արտադրանքի ծավալները մեծացնելու մասին։ Մենք ԵԱՏՄ-ի մեջ ունենք դրական ցուցանիշներ, թե ուրեմն մեծապես աճել է, թե մեր արտահանումը ուրեմն ԵԱՏՄ երկրներ, թե ներկրումը ԵԱՏՄ երկրների մեծ մասից, հատկապես հաջող զարգանում են հայ-ռուսական տնտեսական հարաբերությունները, եւ ԵԱՏՄ ուղությունը շնորհիվ հայ-ռուսական առևտրատնտեսական կապերի այսօր մեր արտաքին առևտրի շրջանառության մեջ գրավում է առաջին տեղը, կազմելով 29.6%։ Ամբողջ մեր համախառն արտահանման 30%-ը գալիս է ԵԱՏՄ երկրների վրա։ Երկրորդ տեղում Եվրոպական միության երկրներն են մոտավորապես 23% ծավալով, բայց ձեր ուշադրությունը հրավիրում եմ այն հանգամանքի վրա, եւ դա ցույց է տալիս մեզ պրոֆեսոր Թավադյանը իր հետազոտության մեջ, որ այնտեղ գլխավորապես խոսքը վերաբերվում է լեռնաարդյունաբերական հանքային արդյունաբերության արտադրանքին, որը հումք է, մետաղի հումք է, եւ այդ մետաղի հումքը գնում է եվրոպական երկրներ, եւ դա կազմում է մեր այդ ուղղության արտահանման առյուծի բաժինը։ Քանի որ պղնձի գինը մեծապես մեծացել է 2-ից ավել անգամ, ուրեմն մեծացել է նաեւ այդ ապրանքի արտահանումը Եվրոպա, դա ըստ երևույթին այդ միտումը ունենելու է շարունակական եւ 22 թվականի համար, բայց մեր պատրաստի արտադրանքը գլխավոր շուկան մնում է Եվրասիական տնտեսական միությունը։ Կարևոր է, որ մերձավոր միջին արևելք մեր պատրաստի արտադրանքը մի փոքր պակասել է, եւ պակասել է այն պատճառով, որ նվազել է ծխախոտի եւ ծխախոտի արդյունաբերության այլ նյութերի արտահանման ծավալների պակասեցման պատճառով։ Դրա համար Եվրասիական շուկաները իրենց ներդրման, իրենց հնարավորությունների եւ աճի զարգացման տեմպերը պահպանելու իմաստով ձեռք են բերում բացառիկ կարևորություն մեր երկրի համար, որովհետեւ մենք հասկանում ենք, որ մեր երկիրը որպես փոքր տնտեսություն ունեցող երկիր առողջացնելու համար հարկ է, որ մենք արտահանման ծավալը վաղդատենք ՀՆԱ-ի ընդհանուր ծավալին, եւ այդ ծավալը գոնե 30% կազմի, ինչ բնորոշ է առողջ տնտեսություններին։ Սա պրոֆեսոր Թավադյանի դիտարկումն է, եւ նա այդ մասին ավելի հանգամանորեն խոսի։ Ուզում եմ ասել, որ մեր պրոֆեսորները ուսումնասիրել են նաեւ կանխատեսումները, որոնք անել է Համաշխարհային բանկը, Արժույթի միջազգային հիմնադրամը, Եվրասիական զարգացման բանկը, Եվրոպական զարգացման եւ վերակառուցման բանկը, Fitch ռեյտինգային ընկերությունը, եւ նաեւ այլ ընկերություններ, դրա մասին կխոսի պրոֆեսոր
պրոֆեսոր Մանասերյանը, կարճ ասեմ, որ նրանց բոլորի կանխատեսումները 2021 թվականի համար տատանվել են 4-5% շրջանակներով եւ մոտավորապես այդպիսի ծավալով են կանխատեսվում են 22 թվականի համար։ Ինչու՞, որտեղ ուզում եմ հիշեցնել, մենք անցած տարի այս կազմով, երբ որ անում էինք մեր ամփոփիչ ասուլիսը 20 թվականի տնտեսության մասին, մենք հիշեցեցինք, որ ռեյտինգային գործակալությունները, քանի որ արձանագրում են էական տնտեսության անկում, նրանք հիմա մտահոգված են այդ վերականգնողական աճի տեմպերը ուսումնասիրելու համար ամբողջ աշխարհում, եւ այդ վերականգնողական աճի տեմպերը 21 թվականին այնքան են, որ լավատեսություն են ներշնչում, բայց բավական չեն 20 թվականի անկումը հաղթահարելու համար։ Եվ դրա համար 2022 թվականի կանխատեսումները նույնպես դառնում են կարևոր։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք 6%-անոց տնտեսական աճ ենք արձանագրել պրոֆեսոր Թավազյանի եւ պրոֆեսոր Մանասյանի հետազոտություններում անցյալ տարում, եւ ուրախ ենք, որ մեր կանխատեսումը լինելով համարձակ եւ ավելի բարձր, քան ռեյտինգային խոշոր ուրեմն կառույցների մեկնաբանության, իրականությունը դարձել։ Թույլ եմ տալիս ասելով, որ 22 թվականի համար մենք նույնպես շարունակում ենք կարծել, որ Հայաստանի տնտեսությունը բանիմաց կառավարման, կոմպետենտ աշխատանքի, բարեխիղճ քաղաքական եւ մասնագիտական մոտեցումների դեպքում կարող է 22 եւ հաջորդ տարիների համար արձանագրել 6%+ աճ, իսկ դա վերջին հաշվով կարող է ծառայել խոշոր մի կարևոր նպատակի. 7-8 տարվա ընթացքում տարեկան ապահովել 6.5-7% աճ եւ 8 տարի հետո ունենալ ՀՆԱ-ի 2 անգամ ավելի բարձր ցուցանիշ, քան հիմա է։ Մարտահրավերների առումով պրոֆեսոր Թավազյանը ուշադրություն է հրավիրում այն հանգամանքին, որ չնայած լավ ցուցանիշներին, իսկ ԵԱՏՄ-ում մեր գլխավոր ցուցանիշը հետևյալն է. ՀՆԱ-ի ծավալը, համակարգ ներքին արդյունքի ծավալը ամբողջ եվրասիական տարածաշրջանում կազմել է 4%. Սա լավ ցուցանիշ է, սա ցածր ցուցանիշ չի։ Հայաստանի տեմպերը առաջանցիկ զարգացման տեմպերը եւ ավելի բարձր, քան ԵԱՏՄ-ի միջին ցուցանիշները, բայց Հայաստանի խնդիրներն էլ շատ ավելի բարդ են։ Օրինակ, Հայաստանի գործազրկությունը 3 անգամ այսօր ավելի բարձր է, քան ԵԱՏՄ-ը բոլոր մյուս անդամ երկրներում։ Սա մեկ, երկրորդը, Հայաստանի միջին աշխատավարձը 2 անգամ ավելի ցածր է, քան Ռուսաստանյան Դաշնությունում։ Հայաստանում միգրանտների թիվը շարունակում է գնալով մեծանալ, իսկ տրանսֆերտները 2013 թվականից հետո, ինչպես ցույց է տվել պրոֆեսոր Թավազյանը, անընդհատ նվազում են, այս տարի 2021 թվականին կազմելով համախառն ներքին արդյունքի մոտ 9%-ը։ Դա նշանակում է, որ մենք 1 միլիարդ դոլարից մի փոքր պակաս այս տարի տրանսֆերտներ ենք ունեցել Հայաստան արտասահմանից, եւ դրա առյուծի բաժինը ընկնում է Ռուսաստանի Դաշնությանը։ Բայց այդ թիվը պակասել է, որովհետեւ մեր միգրանտները գնում գալիս, հետո գնում են եւ մնում են, իսկ հետագայում տանում են նաեւ իրենց ընտանիքները, եւ սա կարող է միջնաժամկետ ժամանակում մեր տնտեսության համար ստեղծել խնդիրներ, որովհետեւ կարևոր աշխատուժը, բանիմաց աշխատուժը, որը երկրի տնտեսության մեջ կարող է ունենալ ներդրում, այդ ներուժը հեռանում է Հայաստանից։ Հարկ է, որ Հայաստանում մտածեն այնպիսի արտադրություններ ստեղծելու ուղղությամբ, որոնք կարող են պատշաճ եւ պատվավոր աշխատավարձով մարդիկ պահել երկրի ներսում։ Օրինակ, պրոֆեսոր Թավազյանը գտնում է, որ տեքստիլ արդյունաբերությունը, որը շատ էական զարգացում է ունեցել 21 թվականին, մոտակա 2 տարիների ընթացքում իրավապահ կարող է դառնալ Հայաստանի տնտեսության լոկոմոտիվներից մեկը եւ ստեղծել այնքան աշխատատեղ, որ մենք կարողանանք ասել, որ երկրում դրա համար կան շատ նպաստավոր պայմաններ։ Ստեղ մեծ խնդիր է Թուրքիայի հետ ձևավորվող տնտեսական հարաբերություններում այնպիսի կարգոկանոն տնտեսական կյանքում մտնելու հարցը, որ մեր արտադրությունները, արտահանմանը միտված արտադրությունները չտուժեն։ Ես ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ մեր տնտեսության վիճակը ներշնչում է լավատեսություն, եւ դրա ուշադրություն են դարձել երկու հարգարժան պրոֆեսորների հետազոտությունները, որ եւ դրանք կարդացողները փորձագիտական դաշտում, ընդ որում ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ Ռուսաստանի Դաշնությունում։ Սակայն, եթե մենք ջանքեր չգործադրենք քաղաքական դաշտում
համերաշխության եւ կառուցողական աշխատանքի մտնելով ստեղծելու։ Եթե մենք կոմպետենտ կառավարումը վերջապես չդարձնենք մեր կառավարման համակարգի նորմա, եթե մենք չկարողանանք համախմբել մեր գիտափորձագիտական հանրությունը լուրջ խնդիրներ երկրի առջև դնելու եւ այդ լուրջ խնդիրները պատասխանատվորեն լուծելու նպատակով, էական փոփոխություն վիճակում չենք ունենալու, իսկ դա չի կարող մեզ չմտահոգել։ Այս ներածական խոսքից հետո ուզում եմ հրավիրել ելույթ ունենալու պրոֆեսոր Թավազյանին, պրոֆեսոր Մանասարյանին սկզբից, իսկ հետո պրոֆեսոր Թավազյանին, որովհետև պրոֆեսոր Մանասարյանի հետազոտությունը վերաբերում է ակնարկ Հայաստանի տնտեսության հիմնական ցուցանիշներին, իսկ պրոֆեսոր Թավազյանի ուսումնասիրությունը վերաբերում է արտահանման եւ ներկրման ընդհանուր վիճակին եւ մեր երկրի ռեզերվերին։ Համեցեք, պրոֆեսոր։ Շնորհակալություն։ Նախ պետք է ասենք, որ 2021 թվականը իրականում բավական բարդ տարի է եղել, եւ ոչ միայն տնտեսության զարգացումների եւ միտումների առումով, այլ նաեւ այն պատճառով, որ քաղաքական զարգացումները այդպես բարենպաստ չեն եղել տնտեսության համար, սպասումների առումով, նախընտրական զարգացումների առումով եւ այլն։ Այնուամենայնիվ պետք է շեշտենք, որ ի պատիվ մասնավոր հատվածի ջանքերի այնուամենայնիվ ճեղքում տեղի ունեցավ անցյալ տարվա անկումից հետո, տնտեսական անկումից հետո, բայց նույնիսկ ուզում եմ շեշտել այստեղ, որ անկման տարում 2020 թվականին Հայաստանում առանձին ճյուղեր ունեցան աճ անգամ արտահանման մեջ դեպի Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներ։ Սա աննախադեպ բացառիկ երևույթ է։ Եվ գյուղատնտեսությունը, որը ևս բավական այսպես ստագնացիոն վիճակում էր, նույնը կարելի ասել 2021 թվականին բավական ռիսկեր կան, որոնց կարելի է հետո ավելի ուշանդրադառնալ, բայց էական նշանակություն ունի այստեղ արգելքների վերացումը, ներքին արգելքների եւ արտաքին արգելքների։ Ներքին արգելքները նրանք էին, որոնք 2020 թվականին համավարակի պատճառով բնականաբար ամբողջ աշխարհում եւ Հայաստանում էլ մտցվեցին եւ լոկդաունը չէր կարող նպաստել տնտեսության զարգացմանը եւ աշխատատեղերի կրճատում եւ տնտեսական անկում եւ այլն, բայց 2021 թվականին դրանք երբ մասամբ հանվեցին, ապա աշխուժությունը իրենց զգացնել տվեց։ Մյուս խումբ արգելքները, որ արտաքին արգելքներ են, դրանք հիմնականում պայմանավորված են Եվրասիական տնտեսական միության անդամակցության հետ, եւ ներքին շուկայում ուզում եմ շեշտել, որ հաջողվել է վերացնել 30 արգելքներ, որոնցից 15 պատնեշներ էին, որոնք խանգարում են կազմակերպությունների կանոնների կիրառման ընդհանուր ԵԱՏՄ-ի։ Իսկ այս տարի արդեն 2022 թվականին ևս 14 այդպիսի պատնեշներ նախատեսում է անել։ Դա շատ կարևոր է, որովհետև ԵԱՏՄ-ն ստեղծվելուց ի վեր մենք շատ ենք խոսում դրական տենդենսների մասին, բայց մոռանում ենք, որ այնուամենայնիվ 5 անդամ երկրներ ունեն իրենց օրենսդրությունները, ունեն տնտեսական քաղաքականության հիմնադրույթները, որոնք մեկ օրում չէ, որ պետք է ներդաշնակեցվեն։ Հատկապես ինիկատի ունենանք, որ մեզ համար, Հայաստանի համար եւ հայ գործարարների համար խիստ բարենպաստ միջավայր է ձևավորվում, այն ինչի համար մենք ասում ենք փոքր շուկա ունի Հայաստանը, ներդրողները քիչ են եւ այլ եւ այլ, այստեղ միասնական, ուզում եմ շեշտել, ֆինանսական շուկայի ձևավորումն է, էլեկտրաէներգետիկ շուկայի ձևավորումն է, գազային, նավթային շուկաներ եւ ամենակարևորը թերևս իմ համոզմամբ դա միասնական թվային տարածքի ստեղծումն է։ Եվ Հայաստանը ի թիվս այլ ճյուղերի տնտեսության նաև բացառիկ հնարավորություն ունի զարգացնելու արդեն գիտատար ճյուղերը, որը վաղուց մեզ համար այսպես բաղձալի ուղղություն է։ Եվ ուզում եմ նաև մեկ անգամ ևս այստեղ հիշեցնել, որ հենց Եվրասիական տնտեսական միության մեր գործընկերների համոզմամբ և Սերգեյ Գլազևի և Տատյանա Վալովայի, որ 2-3 տարի առաջ այդ համոզմունքը հայտնել էր,
որ Հայաստանը բացառիկ հնարավորություն ունի վերագտնելու իրեն որպես ինդուստրիալ երկիր, իսկ սա մեզ համար կարևոր է, այսինքն հանքարդյունաբերություն եւ այլ եւ այլ դրանք հասկանալի են այսօր, իհարկե մենք պետք է ձգտենք դրա վերամշակմանը, շարունակի հանքարդյունաբերություն, բայց մեզ համար շատ ավելի էական է այն ներուժը, որ երիտասարդությունը տիրապետում է մեր, կարողանա իրացնի սեփական երկրում եւ արտագաղթը դրանով նաեւ կարողանան կանխել։ Եվ պարզ մի քանի թվեր բերեմ, որ արդյունաբերությունը այսպես թթվածին ստացավ շնչելու եւ առաջ գնալու անկումից հետո 3.3%, նույնը կարելի ասել, նու կրկնակի անգամ ավելի մեծ տեմպերով շինարարությունը աճեց, նաև ներքին առևտրաշրջանառությունը, բայց պետք է հաշվի առնենք, որ այն, ինչ մենք ունեցանք, անգամ պետական բյուջեին ֆիքսված թվից ավելին էր, ոչ միայն, ինչպես պարոն Սաֆարյան ասեց, ռեյտինգային գործակալությունների մյուսների կողմից, պետական բյուջեին, ուզում եմ հիշեցնել, որ 3.2% էր։ Մեր կողմից անցյալ տարի կարող եք համատել թվերը, մենք շատ ավելի համարձակ թվեր նշեցինք, ընդ որում դա նվազագույնն ենք նշել։ 5-6% էին գալիս։ Մենք շատ համարձակ եւ հիմա պատասխան ենք տալիս դրա համար, ահա վասի կարող եք ստուգել եւ տեսնել, թե որքանով են հավաստի, ի տարբերություն շատ շատերի, որոնք ուղղակի հենց այնպես օդում կարող են թվեր հրապարակել։ Ուրախ ենք, որ մեր կանխատեսումները իրականանում են, դա մեր պարտքն է, մեր երկրի մասնագիտական, փորձագիտական հանրության առջև այսպես վերլուծությունները տալ հիմնավոր կերպով եւ հետեւել զարգացումներին, ուզում ասեմ, բառացիորեն բոլոր կառույցները ինչ կանխատեսումներ արել են, դրանք յետ են մնացել իրականությունից, բարեբախտաբար, եւ մենք հույս ունենք, մենք այստեղ չենք ասում երկնիշ եռանիշ թվեր, չնայած դրա հիմքերը կան, նախապայմաններ պետք է լինի, բայց մենք ասում ենք, որ ավելիին մենք կարող ենք հասնել, եւ մի շատ կարևոր հանգամանք, այդպիսի տարածաշրջան, նախ եւ առաջ, Եվրասիական տնտեսական միությունում ամենաբարձր տեմպն է բոլոր 5 երկրների մեջ։ Այս տարի եւս կանխատեսվում է եւս 4% աճ, 4%-ից ավելի աճ Հայաստանի համար, որը իրականության դեպքում ավելացնում է եւ ամրապնդում է մեր դիտքերը։ Բայց Եվրասիական տնտեսական միությունը ինքնին, որը մեզ համար այդպիսի հնարավորություններ են ձեռնել եւ որպես մոդել հայ-ռուսական հարաբերություններն են, որոնք այս տարի 30 ամյակն է արդեն, դա պետք է տարածվի նաեւ մյուս երկրների հետ հարաբերություններում, հայ-բելարուսական, հայ-ղազախական, հայ-ղրղզական եւ այլն։ Եվրասիական տնտեսական միությունը այսօր այնպիսի տարածաշրջանային միություններ, ինչպիսին Մերկոսուրն է կամ ԱՍԵԱՆը, դրանցից է անգամ առաջանցել, ունենալով դեռ բազմաթիվ չլուծված խնդիրներ։ Սա չի նշանակում, որ մենք պետք է այսպես թմբկահարենք հաջողությունները, ոչ, բայց նաև պետք է հասկանանք, որ աշխատանքի շնորհիվ մենք գալիս ենք որոշակի։ Ինչպես դուք եք ասում, յետ մնալով միայն Եվրոպական միության ծուսանիշ։ Միայն Եվրամիությունից ենք մենք այսօր հետ մնում, որպես տարածաշրջանային միություն։ Եվ եթե հետևողական լինենք եւ կարողանանք պրագմատիկ, պրոֆեսիոնալ մակարդակով խնդիրները դնել եւ լուծել, ես կարծում եմ, որ հեռու չէ այն օրը, որ Հայաստանը իր կոմպակտ տնտեսությամբ կարող է հավակնել հենց այս տարածաշրջանում առաջատարի դիրքերը։ Ես սրանով կսահմանափակվեմ, շնորհակալություն ուշադրության համար։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մասիյան, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Թավադյան, համեցեք Աշոտ Թավադյանի։ Իհարկե, այս տարի մենք որոշակի արդյունքներ ունենք, բայց տնտեսությունում առկա են հիմնախնդիրներ, որոնք դեռևս լուծված չեն։ Խոսքը ինչի մասին է։ Իսկապես թվերը պետք է նայել համակարգված։ Այս տարի մենք ունեցել ենք տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ 5-8%, բայց եթե համատում ենք անցյալ տարվա հետ, ապա 7-8% անկում ենք ունեցել, այսինքն ի տարբերություն Եվրասիական տնտեսական միության այլ երկրների, մենք լիարժեք չենք վերականգնվել։ Այս խնդիրը կա, եւ նաեւ ինչի հաշվին ենք մենք այս տնտեսական ակտիվության աճը գնացել։ Առաջի հերթին դա առևտուր, ծառայություններ, շինարարություն, 7% աճ ենք ունեցել, իսկ արդյունաբերությունը բավականին աճում է, ճիշտ է նշեց պարոն Մանասերյանը, բայց ընդամենը 3%-ի շրջանակներում է աճ, այո, շատ, այսինքն կառուցվածքային առումով մենք դեռևս
լուրջ հիմնախնդիրներ ունենք, իսկ կայուն տնտեսական աճը իհարկե առաջին հերթին ապահովում է գյուղատնտեսությունը եւ արդյունաբերությունը, իրական տնտեսական ոլորտը։ Հիմա արտահանման առումով այստեղ մենք ունեցել ենք մոտ 7%, 6-7% աճ արտահանման առումով, բայց այստեղ էլ գիտեք ինչ է, դեռևս մենք չենք կարողանում հասնել զգայունության շեմին, հարաբերակցությունը արտահանում հարաբերած համախառներքին արդյունքի կազմում է մոտ 20%, 1.5 անգամ պետք է ավել լինի այդ ցուցանիշը, եւ այս տարի դեպ կազմել է 2.7 միլիարդ դոլար, մենք անպայման պետք է մոտենանք 5 միլիարդ ցուցանիշի, որտեղ մեր երկիրը փոքր տնտեսություն ունեցող երկիր է եւ հիմնական, այսպես ասած, զարգացման հնարավորությունները դա պատրաստի արտադրանքի արտահանումն է։ Ես նորից պետք է ասեմ, ցուցանիշները անհրաժեշտ է համակարգված նայել, որովհետեւ տնտեսական աճը ինչի հաշվին է մեր մոտ ապահովել կամ արտահանման աճը, առաջի հերթին նաեւ փոխկապակցված ցուցանիշը, դա այն է, որ այո, Ռուսաստանը լիարժեք վերականգնել է իր տնտեսությունը, որը գրանցել է 19 թվականին, ասել է, որ 20 թվականին անկում 3%, վերականգնվել է 4.4%։ Երկրորդ խնդիրը մեր դրական է անդրադարձել գունավոր մետաղների, մասնավորապես պղնձի գինը շուկայում, ասենք մարտ ամսին 20 թվականի եղել է 4700 դոլար, իսկ 21 թվականի տարվա վերջին արդեն 9700 դոլար։ Տոկոսային առումով, այո, 5 տարվա ընթացքում Եվրասիական տնտեսական միությունը նույնպես արտաքին կարևորագույն գործոն է, մեծ դեր է ունեցել։ Մեր արտահանումը մոտ 400 միլիոնից Եվրասիական տնտեսական միություն գերազանցել է եւ դարել է 800 միլիոն։ Տոկոսը 22% ենք արտահանում Եվրասիական տնտեսական միություն, հիմա արտահանում ենք մոտ 30%։ Եվրոմիություն ցուցանիշները գրեթե նույնն են մնացել։ Ինչ է պետք անել, որպեսզի իսկապես մենք կարողանանք կայուն տնտեսական աճ ունենալ։ Լուրջ խնդիրներ ունենք կառավարման համակարգը, ես եթե հարցեր լինեն, մանրամասն կպատասխանեմ, դեռևս այսպես ասած հստակ չէ, նույնիսկ ավելի կոշտ բար կարող եմ ասել, լողոզված է ճանապարհների առումով, առաջնահերթությունը դեռևս որոշված չէ։ Մենք ինչ ենք արտահանում, պատրաստի արտադրանքի համար առաջի հերթին պետք է ճանապարհվածենք, գունավոր մետաղների համար արդյոք պետք է ճանապարհվածենք, այսինքն գունավոր մետաղների խտանյութը, որը մեծ ծավալ է կազմում, արդյոք այստեղ կառավարությունը խնդիր ունի, որպեսզի իսկապես դրանք վերամշակվեն եւ տեղափոխման ծավալները նվազեն, եւ տեղափոխման համար իսկապես առաջնահերթ է մեղրի հասցնել, թե որտեղ ամբողջությամբ կառուցված է ինֆրաստրուկտուրան, խոսքը Գյումրիի մասին է, եւ Գյումրի ղարշ ճանապարհը բացել։ Ես քաղաքական խնդիրները մի կողմ դրած, ես կարծում եմ, որ տնտեսական հիմնախնդիրները մենք պետք է հստակ դնենք, եւ միայն այդ դեպքում կարող ենք ասել, որ իրավիճակը կայուն դեպի լավն է գնում։ Առայժմ ասեցի, հիմնախնդիրները եւ ճանապարհների առումով առաջնահերթությունը որոշված չէ, եւ հիմնախնդիրները կառավարման առումով լուրջ խնդիրներ կա, թեկուզ այն առումով, որ կառավարությունը հայտարարում է այսքան տնտեսական աճ, ես ասեցի գործոնները առաջի հերթին դա պայմանավորված է Ռուսաստանի վերականգնումով, որ տնտեսությունը լիարժեք վերականգնվել է ի տարբերություն մեր տնտեսությանը։ Երկրորդ, գունավոր մետաղների էական զգալի գրեթե ավելի շատ կամ կրկնապատկվել, եւ երրորդ գործոն, այո, մեր հայ ժողովուրդը ձեռնարկության առումով շատ զգայուն է եւ արձագանքել այդ դրական գործոններին, որոնք արտաքին բնույթ ունեն։ Ընդհանրապես նորից պետք է ասեմ, ցուցանիշները համակարգված նայելու առումով, տեսեք, հա, որտեղ ասում են ամենացածր գնաճը ունենք 7%, Վրաստանում 13% է, Ռուսաստանում 8% է գերազանցել, բայց այդպես չի էլի, չի կարելի այդպես առանձին նայել, որտեղ Վրաստան, ասենք, անկում ունեցել է 6-8%, իսկ աճը կազմել է արդեն 16%, Ռուսաստան, ասենք, լիարժեք վերականգնվել է։ Հիմա իհարկե շատ լրջագույն խնդիր ունենք նաև միգրացիա առումով, խոսում էի մասնագետ Եգանյանի հետ, որ ասեց 70,000-ը գերազանցել է մեր միգրացիա, 73,000 է կազմել։ Իհարկե այստեղ քաղաքական գործոններ կա եւ տնտեսական։ Խնդիրը ի՞նչ է, հա, եթե միջին աշխատավարձ այնտեղ երկու անգամ բարձր է քան մեր մոտ, համախառն ներքին արդյունքը մեկ շնչին ընկնող Ռուսաստանում 11,000 է գերազանցում, Հայաստանում մոտ 4,000 է,
նկնու փոխարժեքի տատանումից որոշակի փոփոխությունների ենթարկվում է, իհարկե ձգտումը դեպի Ռուսաստան տնտեսական առումով չի նվազում, նաև երրորդ կարևորագույն գործոնը, եթե այնտեղ գնա գործազրկությունը 6% է կազմում, իսկ մեր մոտ գերազանցում է 15%, այս խնդիրները առկա են և պահանջում են շուտապույտ լուծում, նաև այդ առումով ասեցի, օրինակ ես լսում եմ, ահա այսպեսի աճնախ համակարգային ներկայացրեք, թե ինչի, ինչ, որտեղ եթե դուք աճ եք ներկայացնում, ճիշտ է համակարգային ներկայացնել, որ մենք տեսնենք, օրինակ արդյունաբերության մեջ խնդիրներ կա, եւ երկրորդ առումով այս կամ այն նախարարություն այս տնտեսական աճին ինչպես է անդրադարձել, այսպես մեզ համար լիարժեք պատկերացում մենք չենք կարողանում կազմել, այսինքն իսկապես ասենք էկոնոմիկայի նախարարությունը կամ այլ մի նախարարություն փորձում է այս կամ այն ոլորտը զարգացնել եւ ինչ է դրա համար անում, այդ բոլոր խնդիրները դեռևս մնում են բաց, նաեւ իհարկե ռեզերվներ տնտեսության զարգացման առումով առկա են եւ ներքին եւ արտաքին ռեզերվների մասին է խոսքը, մասնավորապես պարոն Մանասարյանը մի մասը ասեց, ընդհանուր շուկաներ ստեղծելու առումով, երկրորդը, չորրորդ հոդվածը, որ մենք միշտ անդադար պետք է մատնացույց անենք, դա Եվրասիական տնտեսական միության պայմանագրի մասին է խոսքը, որ հիմնական նպատակը հստակ նշված է, էլի, ոչ թե ազատ տեղաշարժի մասին է խոսքը, այլ մոդեռնիզացիա, կոոպերացիա եւ արդիականացումը տվյալ երկրների տնտեսության, այստեղ խնդիրներ մենք ունենք, էլի, եւ իհարկե առանց մերձեցման, այսպես ասած, փոխկապացության ուժեղացման Եվրասիական տնտեսական միության եւ ՕԴԿԲ-ի, որտեղ ռազմամարտությունն էլ այստեղ մեծ կարևոր դեր ունի, մենք խնդիրները չենք կարող լուծել, ներքին ռեզերվներ, այո, ինչպես ունենք փակբաժնի դրական ընկերություններ, այնպես էլ ունենք, ինչպես կառավարության համակարգում պատասխանատվություն, հրապարակայնություն եւ հստակ խնդիրներ դնել, այսպես ասած, այդ խնդիրը լուծված չէ, դա այնպես է լինենք, ինչպես կոռուպցիայի մակարդակը Վրաստանում ավելի ցածր է, քան մեր մոտ, այդ խնդիրը նույնպես առկա է, այս խնդիրները դեռևս համակարգային լուծման կարիք ունեն, ես ոչ բոլոր խնդիրների դեպ ասեցի, եւ միայն այդ առումով մենք կարող ենք ունենալ կայուն տնտեսական աճ, եւ այստեղ նորից ասեմ, զգայունության շեմեր կա, այն նպատակը, համախառը ներքին արտահանում հարաբերած համախառը ներքին արդյունք, այո, պետք է մոտենա 30%-ը գերազանցի, մոտենա 5 միլիարդի, գործազրկություն, եթե ունեք տնտեսական աճ, բայց գործազրկության ցուցանիշը ձեզ մոտ չի վերանում, որովհետև ձեր այն ոլորտներն է զարգանում, որոնք աշխատատեղեր քիչ են ապահովում, ապա այս խնդիրը առկա է, այո, ներքին շուկայի պաշտպանություն, որովհետև նշվեց պարոն Սաֆարյանը նշեց տեքստիլ արդյունաբերության առումով, այստեղ նույնպես լուրջ խնդիրներ մենք ունենք, եւ այդ խնդիրները, այսպես ասել, բարգավաճ ու աճ եւ այլն, դա այսպես ընդհանուր խոսքեր է, դրանք ապագա, այդ բոլոր բառերը պետք է հստակ լուծում գտնեն, որպեսզի մենք տեսնենք, որ այս խնդիրները լուծվում են եւ մենք ապահովում ենք մեր խնդրի, մեր երկրի տնտեսական աճը։ Ես վերհանեցի որոշակի հիմնախնդիրներ, քանզի կարծում եմ նաեւ մասնագետի առաքելությունը հիմնախնդիրները նույնպես նշել է։ Շնորհակալություն։ Եթե հարցեր լինի, կոնկրետ ես արդեն կպատասխանեմ, ասեք, մասնավորապես ճանապարհների առումով կամ կառավարման արդյունաբերության բարձրացման առումով։ Շատ շնորհակալ եմ։ Մի կարևոր դիտարկում անեմ, որ մեր բոլորի սրտից է ուրեմն բխում, ինչ վերաբերվում է տնտեսական ինտեգրման հեռանկարներին, ես ուզում եմ ասել, որ Եվրասիական փորձագիտական ակումբի կոնսոլիդացված համոզմունքով Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի կառուցողական ակտիվ մասնակցությունը ուղղակի այլընտրանք չունի։ Չկա այլ ընտրանք ավելացնելու մեր արտահանման ծավալները, ավելացնելու մեր պատրաստի արտադրանքի արտադրությունն ու արտահանումը, քան Եվրասիական տնտեսական միության մեջ մեր ներկայության տեմպերը եւ դինամիկան ավելացնելը։ Մեկ, երկրորդը, Եվրասիական փորձագիտական ակումբի անդամների խորին համոզմունքով Հայաստանի տնտեսության մեջ կան կառավարման ասպարեզում ռեզերվներ, որոնք հարկ է գործադրել, եթե մենք ուզում ենք աշխուժացնել, առողջացնել մեր տնտեսությունը։ Օրինակ, պրոֆեսոր Մանասարյանը կարծում է, որ հիմա իրական կառավարությունը իրականում է մեծ սուբսիդավորում է իրականացնում բազմաթիվ ճյուղերի եւ դա անում է բանկերի միջոցով, բայց մենք կարծում ենք, որ սա ծանր թանկ փողերի քաղաքականությունը եւ դժվար քաղաքականությունը, աշխարի բազմաթիվ երկրներ այդ սուբսիդիաները ուղիղ տալիս են արտադրողներին, պակասեցնելով ռեֆինանսավորման ուրեմն ընդհանուր արժեքը եւ դրանով բարձրացնելով պատրաստվող արտադրողներին
աշխատանքի ինքնարժեք, ցածրացնելով ինքնարժեքը, բարձրացնելով գրավչությունը այդ արտադրանքի։ Եվ հարկե որ մեր իշխանությունները հակառակ տարբեր երկրներից լսվող հովանավորչական, փորձագիտական, հեղինակավոր կամ ոչ այդքան հեղինակավոր կանխատեսումների ավելի համարձակորեն գնալ երկրի քաղաքական մեքենան, կառավարման մեքենան, տնտեսական զարգացման նպատակներին ծառայեցնելու ուղղությամբ։ Եվ վերջին հանգամանքը, որ մենք շատ կարևոր ենք համարում, ուրեմն մենք օգոստոս ամսին անելու ենք 2022 թվականի առաջի 6 ամիսների արդյունքում Հայաստանի տնտեսության վիճակի մասին մեր հերթական արդեն 8-րդ հետազոտությունը, եւ այդ ժամանակ էլ մենք ձեզ խոստանում ենք անել կանխատեսում 2022 թվականի համար։ Հիմա առաջ չընկնենք, չնայած ռեյտինգային խոշոր կազմակերպությունները նման կանխատեսում իրենց ցույցը թույլ են տվել, բայց մենք դա չենք անի, որովհետեւ տեսնում եք, որ արդեն 3-4 տարի անընդհատ այդ ռեյտինգային կազմակերպությունների կանխատեսումները մինչև տարվա վերջ էլի են վերանայվում, էլի են փոխվում։ Մենք խոստանում ենք ձեզ օգոստոսի վերջում անել կանխատեսում, թե ինչպիսին կարող է լինել տնտեսությունը եւ ինչն է խանգարում մեր ավելի մեծ առաջանցիկ տեմպերով տնտեսական զարգացմանը։ Շնորհակալություն։ Միջև միկրոֆոնը բերեն դից, հա կա։ Ինձ ուղղակի հետաքրքիր էր, նշվեց, որ արտահանման և ներմուծման աճ է արձանագրվել, հետաքրքիր է հատկապես որ ապրանքատեսակների գծով աճ ունենք, և արտահանման հատկապես առումով, և ներմուծման առումով էլ ինչն է աճել, ինչն է այսպես ասած նվազել։ Հա, աճել է արտահանումը դեպի Եվրասիական տնտեսական միություն մոտ 13% և բաժին այսինք արտահանման մեջ արդեն կազմել է 30%, էական աճ ունենք Եվրամիություն արտահանման, մոտ 40% աճել է, բայց հիմնականում ասեցի, որ գունավոր մետաղների գները կրկնապատկվել են, տակ, նաև… Ներկայման հիմնական հոդվածը ԵԱՏՄ-ից վառելիքն է, գազը, նավթը և նավթամթերքները, և մեր երկրում կայուն այդ արտադրանքի ներկայման անհրաժեշտություն կա, հենց որ այդ տեմպերը շարունակվելու են վստահ 2022 թվականին, և մենք սպասում ենք, որ 2024-25 թվականներին ԵԱՏՄ-ում ձևավորվի ընդհանուր նավթամթերքների շուկան, ընդհանուր գազի շուկան, և երբ որ այդ երկու շուկաները ձևավորվեն և գների ունիֆիկացիա տեղի ունենա, մենք սպասում ենք, որ մեր մրցակցային առավելությունները վերամշակող արդյունաբերության մեջ այդ ժամանակ է ներևալու, իրենց զգացնել տալու, որովհետև մեր գյուղատնտեսական մթերքի վերամշակումը ԵԱՏՄ-ի ներսում վաճառքը լինելու է ավելի նպատակահարմար, քան արևելյան Եվրոպայի երկրներից ԵԱՏՄ-ի տարածք մտնող նավթամթերքների գյուղատեսական մթերքների արտադրությունը։ Հետո շատ կարևոր է, որ աճել են մեր բոլոր արտահանման հիմնական ցուցանիշները։ Ուրեմն, եթե առաջներում մեր արտահանման գլխավոր հոդվածը, ուրեմն, կոնյակներ և գինին, ապա այժմ այդ կարևոր մեծ ցուցանիշների կողքին սկսել են առաջ գալ գյուղատնտեսական վերամշակված մթերքների, կատնա մթերքի, մասա մթերքի, երջին է, դուք ուշադություն դարձել եք, թե չէ, վերջին տարիներում շատ մեծ թվով ավելացել են Հայաստանում մսամթերք արտադրող ընկերությունները, այսօր դրանք մոտավորապես 70 են, և բոլորը միտված են արտահանման։ Շատ ներողություն, մի մոռացեք պատրաստի արտադրանքի մասին, որը մեր մշտապես պատմականորեն մրցակցային առավելությունը, որը ոչ միայն Հայաստանի, այլ հայության, ոսկերչական իրեր, ադամանդագործություն, մի մոռացեք։ Սա անգամ անկուբային տարիներին Հայաստանը երբեմն եղել է, որ երկնիշ թվով, ասենք տնտեսությունը ունեցել է 2-3-4% աճ, ընդեղ եղել է 20-25-30% աճ։ Մենք տեր պիտի կանգնենք ադամանդագործությանն ու ոսկերչությանը, ուրիշ այդպիսի վառ արտահայտված երկրներ հետ խորհրդային տարածքում չկան, հատկապես այն շրջանում, երբ որ էմբարգո էր դրված թուրքական ապրանքների վրա Ռուսաստանից,
թուրքերը ամեն ինչ անում են, որ հայկականի անվանտակ տանեն ռուսական շուկա լցնեն, այսինքն մենք իսկ եթե ես դրան հավատում եմ, դրա համար շեշտեցինք, եթե մեզ հաջողվի թվային շուկան արդեն ձևավորման պարագայում մեր բազան ձևավորել եւ մտնել եվրասիական, որտեւ այն ինչի դեֆիցիտը կա եվրասիական երկրներում, դրա ավելցուկը կա Հայաստանում, այսպես ասենք, հա, IT ոլորտում մեր մասնագետները իսկապես, ու չեմ ուզում ասել չափից շատ են, բայց այնքան պահանջարկված են, որ մենք արտահանում ենք այսօր էլ։ Դուք պատկերացրեք, եթե այդ ձևավորվի շուկան եւ հատկապես մեր այդ ճյուղը ինտեգրալ առայժմ չի ինտեգրված Հայաստանի տնտեսության, մենք ծրագրեր անում ենք դրսի համար։ Եթե մեզ դա հաջողվի, տեսեք ինչ պատկեր կստացվի։ Այն ինչ որ պրոֆեսոր Թավադյանն ասեց, պարոն Սաֆարյանն ասեց, իմի բերելով մեր ասածը, ստացվում է հետևյալը. մենք ներկրում ենք հումք, էներգակիրներ, հա, գազ, նավթ, որը անում են աշխարի բոլոր երկրները, առանց հատկապես, եւ եթե մեզ հաջողվի, այո, ոչ ոք թող չասի, ինչի է Հայաստանը ռուսաստանը, բա դուք ինչ եք անում մյուսները, հա, եւ ամենակարևորը մեր արտահանման մեջ պատրաստի արտադրանքը գնում է Եվրասիական միություն։ Սա շատ կարևոր գործոնա։ Պատրաստի արտադրանքի պահանջարկ ունենք այդ մեջ շուկայում։ Ամերիկացիները, եվրոպացիները քնում վեր են կենում, սանկցիաները կիրառելուն զուգահեռ երազում են ռուսական շուկայի մասին, չմոռանանք դրա մասին։ Հենց ամերիկան եւ վերջապես, վերջացնեմ, եթե մեզ հաջողվի արտահանել արդեն գիտատար արտադրանք, սա մեզ թույլ կտա աստիճանաբար դառնալ զարգացած երկիր, որտեւ ինչ անում ցանկացած զարգացած երկիր, հումքն է ներկրում, արտահանումա պատրաստի արտադրանք եւ տեխնոլոգիաներ։ Ահա թե ինչպիսի հիմքեր ունի Հայաստանի Հանրապետություն։ Սրա համար ընդհանրապես պետք է դիսցիպլինա, պետք է պրոֆեսիոնալիզմ եւ հետեւողականություն։ Շատ կարճ ես ասեմ, շնորհակալություն իհարկե, որտեւ կարեւոր է այսպես ասած ներկայացնել, այո, ներկայացնել նաև այն որոշակի հիմնախնդիրների հետ միասին, տեսեք, տեքստիլ արդյունաբերությունը, տրիկոտաժ, այս այդ կարևորագույն գործոն է մեզ համար, հասել է 160 միլիոնի, դա մեր արտահանում ԵԱՏՄ-ը, եւ աճել է մոտ 23% արտահանում ԵԱՏՄ-ը, մոտ 10%-ն է կազմում, եւ հիմքը եղել է նաեւ այն, իհարկե, որ որոշակի սահմանափակումներ է դրվել, հա, այդ կարգի ներմուծման առումով Թուրքիայից, այ այստեղ հիմնախնդիր կառավարության համար, իհարկե, հարաբերությունները պետք է բացել, բայց հենց պատրաստի արտադրանքի առումով, ներմուծում պատրաստի արտադրանքի առումով Թուրքիայից, պետք է մենք շատ զգուշ լինենք եւ կարողանանք սահմանափակել հիմնականում տնտեսական առումով եւ մաքսատուրքերով եւ ֆիտոսանիտար, ասես ասած, համապատասխան կոնտրոլով։ Ինչ վերաբերում է գունավոր մետաղների, կիսաթանկարժեք կամ թանկարժեք իրերի արտադրությանը, իհարկե դա ադամանդագործությունը շատ զարգացած էր, այստեղ նույնպես շատ կարևոր է ներքին քաղաքականության հիմնախնդիրը, ես այս խաղերը փոխարժեքի հետ, որ ներմուծողներն էին անում ժամանակին, որ մոտ $600-ից $1 իջացրեցին միջև 300, այդ ժամանակ մեկ ամբողջությամբ ամրացավ երկու անգամ գրեթե դրամը, կորցրեցին ամբողջ այդ ոլորտը, եւ եթե հիշում եք, ամբողջ այդ ոլորտի բավական մեծ մասը իրականացնում էր Լևի Լևայը, որը զգուշացրեց, ասում է, եթե 400-ից իջավ, ես ստեղ ամեն ինչ կփակեմ։ Այդպես էլ արեց, էլի, այսպես, ես ինձ համար այն ժամանակ շատ դա զարմացրեց, էլի, որ արտադրությունը եւ շատ աշխատատեղեր էր ապահում, այդ խնդիրը մենք չկարողացանք լուծել։ Ես դա ինչի ասեցի, եթե ներքին խնդիր է, ապա պետք է շատ արդյունաբերության զարգացման առումով, ուրեմն եթե խոսքը վերաբերվում է այդ կարգի, հա, այդ իհարկե տրանսպորտային խնդիր չկա ադամանգործության կամ ոսկու արտադրության մեջ, ապա դրամվարկային քաղաքականության ուշադրություն դարձնեք, եթե տեքստիլ, ապա արտահանման հիմնախնդիրների լուծմանը դարձնեք, ճանապարհների բացման պատրաստի արտադրանքի առումով, այլ ոչ թե թմբկարեք մի ճանապարհ, որը տնտեսապես
շատ մեզ քիչ օգուտ կտա եւ չի կարող ծառայել այլ ընտրանք։ Եվ երրորդ արդեն հիմնախնդիրը, եթե վերամշակման հիմնախնդիրները ասենք, հա, գունավոր մետաղները, ապա այստեղ էլ համապատասխան հարկային արտոնություններ պետք է տալ եւ նաեւ մաքսային սահմանափակումներ։ Այդ ամբողջ մեխանիզմները մշակված են եւ կարծում եմ, որ մեր կողմից եթե կարիք լինի կներկայացնեն, եթե պահանջարկ լինի, ավաղ մասնակիցների պահանջարկը հիմա կոնկրետ թվի։ Ուրեմն գունավոր մետաղները, տեսեք ինչ հաստացել։ Ընդհանուրի կազմել է 37%-ը, անցյալ տարի 25%-ն է կազմել, հիմա։ Այո, 37%։ 37 ամբողջ 7%։ Так, ուրեմն ինչն է հետաքրքիր, տեսեք, միջին, հա, միջին արևելք, так, մեր մոտ այս տարի ունենք կրճատում արտահանման 21%, ինչի հաշվին։ Դրա հաշվին, որովհետև արտահանումը ծխախոտի 14-15% կրճատվել է։ Ինչի է կրճատվել, պարոն Թավազյան։ Ես կարծում եմ պահանջարկի եւ պահանջարկի։ Հա, հա, այս իհարկե այստեղ էլ իհարկե աշխատելու տեղ մենք ունենք։ Հա, աճ ունենք, այո, իսկապես այստեղ նա այո, ալկոհոլը աճել է մոտ 19%, հա, ձկնեղենը 18%, այո, եւ այստեղ այս նույնպես նշեցի տրիկոտաժը, որը այս տարի լավ աճ է ցույց տվել, եւ աճել է 22%։ Իդեպ նախորդ տարիներին որոշակի անկում ենք նույնիսկ ունեցել, կամ շատ դանդաղ աճ։ Տեսեք, այդ Թուրքիայի տրիկոտաժը 22-ը 8-10-րդական, այսինքն մոտ 23%։ Կազմելով ընդհանուր մեր էքսպերտի, մեր ընդհանուր էքսպերտի 6%-ը։ Էդ էլ կարող եմ ասել, ահա, ուրեմն խնդրեմ, բանջարեղենը աճել է 44%-ով արտահանում։ Ահա։ Մրգեղենը 20%։ Ես ձեզ ասում եմ, եթե 24-25 թվականների իրականություն դառնա գազի, նավթի միասնական շուկայի ստեղծումը մեր տարածքում, եւ մենք ունենանք ստաբիլ ուչ փոխվող մի էկվիվալենտով չափող գներ նավթի եւ գազի վրա, մեր վերամշակող արդյունաբերությունը ցույց է տալիս 9 առավելություններով, եւ դա իրականություն է լինելու։ Դրա պետք է պատրաստ լինել, եւ նույնիսկ այն պարագայում, երբ մենք Թուրքիայի հետ հիմա կբացենք, գիտեք ինչ, քանի որ միկրոֆոն չէիք միացել, չէի լսում, բայց ես ուզում եմ հարց տամ ճանապարհների մասին, ակնարկվեց մի քանի անգամ, հա, պարոն Թավազյաններ ասում, օրինակ այդ ճանապարհների պրոբլեմները, այդ մեղրիով, եթե մեկ Նախճեվանով դա աշխարհելա, ինչքան օգուտ կտա։ Եղավ, ուրեմն այստեղ շատ կարևոր է առաջնահերթությունը այն ճանապարհները, որոնք ենք ծածում։ Եթե պատրաստի արտադրանք ենք արտադրում, ապա մեր ճանապարհը դեպի հիմնականում հյուսիս է, որը ի դեպ հենց հնարավորություն է տալիս ամենաշատ լրացուցիչ աշխատատեղեր ստեղծել։ Խոսքը վերաբերվում է իհարկե հյուսիսարև ճանապարհին։ Համար մեկ գործոնը, որ չգիտես ինչի մոռացության է ենթարկվել, այդ էֆեկտը իհարկե ակնհայտ է։ Երկրորդ ճանապարհը իհարկե այստեղ խնդիրներ կա, բայց այդ ուղղությամբ էլ է պետք ակտիվ աշխատել։ Խոսքը Վրաստանով անցնող երկաթուղու մասին է, եւ շահաճախ ասում են, որ այնտեղ նաեւ քաղաքական խնդիրներ կա, զարմանալի նաեւ, որ այնտեղ Աբխազիայի, այո, Աբխազական ճանապարհի մասին է։ Մենք չգիտես ինչու հեշտ առանձնացնում ենք քաղաքական եւ տնտեսական խնդիրները, իրենք չեն առանձնացնում վրացիները։ Հա, հիմա հարցը նաեւ, որ կարելի է Վրաստանի շահը գրգռել այդ ճանապարհը բացելու ռումով, այստեղ աշխատանքներ կարելի անել, այստեղ պետք է, այո, բայց պետք է դա պետքա նաև շահ գրգռենք, այստեղ առանց Եվրասիական տնտեսական միության երկրների, այսպես ասած, միասնական աշխատանքի Ռուսաստան, Ղազախստան, Բելարուս, որոնք փայլուն հարաբերություններ ունեն Եվրաստանի, թեկուզ ազատ գոտի կամ հնարավորություն տալ Վրաստանին իր ապրանքները առանց մաքսատուրքի տեղափոխել դեպի մեծ Եվրասիական տնտեսական միության շուկա, Վրաստանը կարծում եմ շահ գրգռված կլինի, այստեղ նաև Ռուսաստանը կշահի, որտեղ կաշխատի ճանապարհ, ասենք Պարսկաստան, Ռուսաստան։ Կարևորագույն հարցեր առնել, նոր երրորդ ճանապարհը ես հիմա կասեմ, դա ուրեմն Ղազախ-Իջևան ճանապարհն է, որը ի դեպ նույնպես հյուսիս է տանում, չորրորդը, որը շատ կարևոր ճանապարհ է, եւ դա
Թուրքիան երբ որ պետք է դա խաղի մեջ է, երբ որ պետք չի կարող է մի քիչ հեռանալ։ Դա իհարկե Ղարս Գյումրի ճանապարհն է, իր ամբողջ ենթակառուցվածքով։ Այստեղ արդեն տեսեք երկրորդ ուղությունը։ Պատրաստի արտադրանքի ճանապարհները, ես ասացի, այստեղ հումքի տեղափոխման առումով, հումք տեղափոխել եւ հասցնել այդ հումքը Գյումրի, իհարկե լավ կլինի, որ վերամշակենք եւ այնուհետեւ դեպի Եվրոպա, Ղարս ճանապարհը ուղարկել, թե Մեղրի ճանապարհ հասցնել այդ դա եւ տեղափոխել։ Ինչ ենք մենք պատրաստում այստեղ տեղափոխել։ Ես նույնիսկ կարող եմ ավել ասել, վստահ եմ, որ այս ճանապարհի բացում առաջին հերթին ուղղված է Ադրբեջանի քաղաքական հարցերը լուծելու համար, որովհետև իրենք արդեն ունեն ճանապարհ, հա, դեպի Թուրքիա, խոսքը վերաբերվում է, հա, դեպի Վրաստանով ու դեպի Ղարս հասնող Բաքու, Վրաստանով, հա, Թիֆլիս Ղարս հասնող ճանապարհով։ Հիմա մենք փաստորեն այդ երկու ճանապարհների շրջապատման առումով կարող ենք պատմությունների մեջ ընկնել, եթե այստեղ քաղաքական հիմնախնդիրները լրջագույն լուծվում, ենթադրենք պահանջվում է ամբողջ փաթեթը, հա, այդ պայմանագրի, որը կնքված է Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջանի խոսքը վերաբերում է այն պայմանագրին, որով կանգնեցվեց պատերազմը, դա չգիտեմ, ես տեղյակ չեմ, տնտեսական առումով ես առաջնահերթությունը ճանապարհների մասին նշեցի։ Կարևոր ես եւ դա մի խնդիրն է, որ այսպես պետք է չի գովազդով զբաղվել, պետք է հստակ դնել մեր երկրի առաջ հիմնախնդիրները եւ փորձ անել այս երկրին։ Ես ասացի, թույլ կառավարում ունենք, հիմա երկրորդ խնդիրն է այս երկրի դիլենտալիզմը վերջնականապես մեր իրավիճակը չվատացնի։ Սիրելի բարեկամներ, 2019 թվականի համար մենք 20 թվականին, երբ որ արել ենք մեր հերթական 5-րդ տարեկան տնտեսագիտական հետազոտությունը, մենք ասել ենք, իսկ շատ կարևոր է, մենք ասել ենք, որ չնայած 4 տարվա ընթացքում Հայաստանից արտահանման տեմպերը դեպի Ռուսաստան եւ ԵԱՏՄ երկրներ 2 անգամ ավելացել են, մենք ասել ենք, մեր խորին համոզմամբ մոտակա տարիներին դեռ կա մեծ պոտենցիալ հնարավորություն մեր արտահանման տեմպերը էլ ավելի մեծացնելու համար։ Մենք 2020 թվականին չենք տեսել դա, որովհետև կորոնավիրուսի համավարակն էր, բայց 21-22 թվականների համար ռիդինգային միջազգային կազմակերպությունները նույն բանն են ասում, որ մենք 22 թվականի վերջերին կարող է հասնենք եւ գերազանցենք 19 թվականի տեմպերը ու դնենք մեր առաջ արդեն լուրջ խնդիրներ զարգանալու իմաստով։ Եվ դրա համար մի հատ կարևոր բան էլ, ես չգիտեմ, մենք որ փուլում ենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների նորմալացման դատողությունից, ուզում եմ հիշեցնել, որ 1993 թվականից առ այսօր Թուրքիայի կառավարության որոշում կա, որով կա արգելամիջոցներ Հայաստանի տնտեսության նկատմամբ, իսկ Հայաստանի կառավարությունը մի ամիս առաջ հանեց արգելքները Թուրքիայից ներկրվող ապրանքների, ըստ երևույթին բանակցային գործընթացում տեմպ հաղորդելու եւ դրական ազդակ հաղորդելու նպատակով, բայց մենք զգուշացնում ենք, իսա պարոն Մանասերյանի հետազոտության սկզբունքային կետերիցը, եթե ֆիտոսանիտարական եւ մաքսային կարգավորումներ չլինեն, ապա մեր նոր ոտքի կանգնող վերամշակող արդյունաբերությունը, հատկապես գյուղատնտեսական մթերքի վերամշակող արդյունաբերությունը, կարող է ուղղակի մրցակցային տեմպերին չդիմանա։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ես փոքրիկ դետալ եմ ուզում ավելացնել, երբ որ մենք խոսում ենք այդ բարի կամքի դրսևորման մասին, բաց ենք ճանապարհները եւ այլն։ Իհարկե ամբողջ աշխարհն է բաց, բայց արտաքին կոմունիկացիաներից բացի պետք է ներքին կոմունիկացիաները բացվեն Արցախում։ Սա պարտադիր պայմանը, մարդ պիտի կարողանա ազատ տեղաշարժվել ընդամենը, դրանից չպետք է զրկված լինի։ Երկրորդ, Թուրքիան խախտել է եւ շարունակում է խախտել 3 կարևորագույն միջազգային կոնվենցիա ցամաքային երկրների գծով, որ ստորագրել է, միացել է եւ վավերացրել է Թուրքիայի խորհրդարանը։ Դա ելք դեպի ծով տրամադրելու պահանջն է, ընդ որում անվճար 1948 թվական, 1957 թվական եւ 1969 թվական այս կոնվենցիաները 74-ին թարմացված եւս կա, մինչեւ ինքը չանի, դա բարի կամքի հետ կապ չունի, դա պարտավորություն, դա պարտավորություն է, որ ինքը ստանձնելը պիտի կատարի, ոտնահարել չի կարելի դա, դրանից հետո եկեք խոսենք։ Շնորհակալություն, հուսով եմ, որ օգոստոսին եթե հանդիպենք, ավելի
տպավորիչ թվեր կլսենք։ Բոլորին մաղթում եմ առողջություն մինչև օգոստոս։ Նայած ի՞նչ դեպի տպավորություններ։ Որպես Thank you.